Ղարաբաղյան հարցում արկայն փողզիջումների հասնելու տարբերակներ, հուսով եմ արդյունք կլինի, Սերգեյ Լավրով։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը հույս է հայտնել, որ Ադրբեջանն ու Հայաստանը առարկայական բանակցություններ կսկսեն Բրատիսլավայում։ Մամեդյարովն ու Լավրովը հանդիպել են Բաքվում, Լավրովը ծաղիկներ է դրել Հեյդար Ալիևի հուշարձանին։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ հերթական հայկական պատվիրակությունը կմեկնի Բաքու։ Գլխավոր շտաբի պետի տեղակալներ են նշանակվել։ Հայաստանում ներդրումային վիճակը շարունակում է մնալ չբարելավված։ Ներդրողները գալիս ու հիասթափված հեռանում են Հայաստանից։ Գագիկ Ծառուկյան։ Գրիբոյեդովի արձանի վրա ներկլցնելու վերաբերյալ հայ հասարակության միաձայն դատապարտումը վկայում է Ռուսաստան-Հայաստան դաշնակցային հարաբերությունների ամրության մասին։ Հայաստանում Ռուսաստանի դաշնության դեսպանության հայտարարությունը։ Խաչատուրովի սահմանահատման վրա արգելք դրված չի եղել, դատավորը մերժեց պաշտպանի միջնորդությունը։ ԿԳՄՍ նախարարի դեմ ակցիա իրականացնող դաշնակցության երիտասարդերից մեկ տասնյակից ավելին բերման են ենթարկվել։ Մտածում ենք մի քանի տարի հետո բոլորի համար հանել օդի տուրքը, դա բյուջեն չի վնասի, Տաթևիկ Ռևազյան։